Açık aydın istancımı. Սերի կանդելայն և մեծ սերը ուրախություն բերել կեզ, զավեմ պապ, բայց ինչ էլ տվել եմ, եղել է անկեղծ ու սրտանց, իմ ներումն էլ էր անկեղծ, որովհետև միայն քո աչքերում տեսա այն իսկական զղջումը, որ չտեսա ոչ Յուրի Բալայանի, ոչ էլ աղջկատ աչքերը։ Խոսեցիք։ Գնում ես վարդ։ Հա։ Իսկ Էմիլին ինչի չի չափկես ճանապարհին։ Ես այդպես ցանկացա։ Բարի գիշեր, Ռենա։ Ինձ ճանապարհել պետք չի։ Բայց մեքենան եկել էր, որ գնաց։ Գաղտնիքները հավերժ չեն։ Գաղտնիքները հավերժ չեն, դրանք մի օր բացահայտվում են և… Էլ ինչ և… Էլ ինչ և… Չէ, որ խոսքը այս դեպքում հանցագործության մասին է։ Պարգիր, պարգիր, Էմիլի ջան, հանգստացիր, մի այն ուզում էի տեսնել ոնց ես։ Լավ եմ, մամ։ Մի ջանը արցունքները թաքցնել։ Ես չգիտեմ, թե երբ Սպարտակին կտեսնեմ այս սենյակում, բայց ուզում եմ, որ ինչ էլ լինի, երբ էլ վերադառնա, նա ձեզ տեսնի այս սենյակում, Էմիլի ջան։
Եթե մինչ այդ ամոթից ու խղճի խայթից չմեռնեմ, ապա այո, Սպարտակն ինձ էստեղ կտեսնի։ Դու նենց արեցիր, որի մեր երեխեք ինձնից երես թեքեցին։ Վարդուշ, չեմ հասկանում, Բալայանների մոտ աղջիկդ քեզ շշպռելա, դրա համար ես այդպես սիրտդ լցել։ Աղջիկս ոչ քեզ ա ուզում տեսնի, ոչ էլ ինձ։ Նա քեզ, ոչ միայն քեզ, ինձ էլ հետը մարդասպանը համարում։ Իսկ այս դեռ ստիպում այս նրա առաջ մեղավոր զգալ, ստիպում ազի չումների գնալ, մինչդեռ այդ կինը չի պատրաստում զենքեր ցած դնել։ Վախեցել ա, որ կարող ամ իրան երկար տարիներ փակել բանտում, ու դիմել ա փախուստի։ Այո, սա փախուստ ա, ստորագրել ու կիսահիվանդ վիճակով հեռացել ա, բայց ես կգտնեմ նրան։ Տեսադաշտում ես նրան պահելով կկարողանամ հաշվարկել նրա քայլերը, իսկ այսպես ես չգիտեմ ուրա, ավելի վտանգավոր ա։ Ալո, ի՞նչ ա եղել Սպարտակից, ո՞նց ա իմի։ Չէի իմանում, ուր փախչեի, բղավում էր, ասում էր բաներ, որոնք մինչև հոգոս խորքը ինձ խոցում ու վիրավորում էին, բայց ես լուրեի, որովհետև գիտակցում էի դրանց ճշմարիտ լինելը։ Շատ շուտ դարձավ Բալայան աղջիկդ, շատ շուտ, վատա որ ծնողներին ուրանում են, վատա։ Հաստորեն դու դեռ մեղադրում ես Էմիլին, հա՞։ Հա, բայլում, իսկ դու ինձ։ Ինչի, նոր իմացար, թե ինչ ա տեղի ունեցել տարիներ առաջ։ Ես ինձ ոչնչություն էի զգում, երբ եմ կանխոսում էր, մեղադրում էր։ Նորմալ ա, երբ հարցը վերաբերում ա Բալայաններին, աղջիկդ միշտ էլ ագրեսիվ ա արձագանքում։ Դու կարծես, քեզ վատ չես զգում, չես վիրավորվում էն մտքից, որ աղջիկդ քեզ մարդասպան ա համարում։ Ինձնից լավ ոչ ոք չգիտի ինձ, ու ինձնից լավ ոչ ոք չի կարող հասկանալ, թե ինչից ելնելով ես ինչ քայլ կարող եմ անել։ Աղջիկդ այդ օրը Յուրիկենց տանը չի եղել իմ ու Ֆիլիպի հետ, ու հաստատ չգիտի, թե այնտեղ ինչ ա եղել։ Հա, դե ես փորձեցի ինչ-որ բան իրան ասել, բայց երեխին ավելի չարությամբ, ավելի ատելությամբ լցվեց իմ հանդեպ, չէր լսում ինձ, ոնց որ խլացած լիներ այդ երեխը։ Ո՞ւր ես գնում։ Այ գիտի, այ երանի քեզ ա, ես որ չեմ կարող քո նման հանգիստ լինել։ Բայց ինչ հանգիստ ես, երանի քեզ, ես որ այսքան թեթև բնավորություն ունեմ, մեկա չեմ կարող քեզ պես։ Ոչ ոք չի կարող իմ պես, շատերը նախանձում են ինձ իմ ունակությունների համար։ Հա, շուր Արինայի դեմքիս ու ասա, որ հոգնեցի, զզվել եմ այդ կյանքից, նման բան էր, ասա։ Չէ, ես իրոք զզվել եմ այդ միօրինակությունից, զզվել եմ, բայց իրականում ես շատ լավ գիտեմ, ով ես դու ու ինչ կյանք ենք մենք միասին ապրում։ Բայց միևնույն ա, մնացիր ինձ հետ։ Հա, որովհետև դու իմ խաչն ես, ու ճիշտը որ ասեմ, ինչքան էլ ուզում եմ իջացնեմ ներքև,
Մեկա չեմ կարողան։ Մնացել ես մենակ դու։ Այդ դու էլ երեստեքի ինձնից ու կստացվի, որ իմ ապրած տարիները ձեզ հետ ու ձեզ համար լրիվ անիմաստ էր։ Նա ասա ես լրիվ կրակն եմ ընկել էլ։ Մի կողմից երեխեքս են ճնշում ու մեղադրում, մյուս կողմից էլ դու։ Չէ, Վարդուշ, չէ։ Իրականում ես քեզ շնորհակալ եմ, իսկապես շնորհակալ եմ, բայց այ աղջիկդ ու տղետ ինձ շատ խորն են ցավեցնում, շատ։ Լավ, դու հո օտար չես։ Լսի, Վարդուշ, եթե նույնիսկ իրականում ես սպանած լինեի Բալայանների մորը, աղջիկը չպիտի երես թեքեր ինձնից ու ինձ մարդասպան պիտի չհամարեր։ Իրան էլ կարելի է հասկանալ, Բալայանների հետ է ապրում ու շատ անհարմար վիճակում է հայտնվել։ Ծնողներիդ պիտի հավատարիմ մնաս մինչև վերջ։ Այնինչ ես ամենից առաջ իմ երեխեքից եմ սպասում դավաճանություն։ Այսօր շատ վատ էր, կարող ա մտածի, մտափոխվի ու փոխի իրա տրամադրվածությունը։ Գիտես ինչ, ասում եմ դու հետը հանդիպի, հա դու հանդիպի, որտեվ ես չեմ կարող հեռու լինեմ իմ երեխեքից, ես իմ երեխեքից խռով չեմ կարա լինեմ։ Լավ, կխոսեմ, թեև չգիտեմ մեր խոսակցությունից ինչ կարող ա ստացվել, կարծում եմ ընդհանրապես ոչ մի խոսակցություն էլ չի ստացվի, որտև ավելի ճիշտ նայած աղջիկը իրան ոնց կպահի, ու գիտես ինչ, ես այնքան դաժան կյանք չեմ ապրել, որ հիմա էլ գնամ ծունկի գամ աղջկատ առաջ ու ներողություն խնդրեմ իմ ապրած տարիների համար։ Տես դու արդեն վատ ես տրամադրված։ Ես արդեն գիտեմ, Վարդուշ, որ աղջիկը երկար չի դիմանա, ինձ կուտեղի վրա կմատուցի Բալայաններին, ոնց որ այդ Պավլիկ Մարոզովը։ Ինչ ես նենց նայում, Աստյան, այն օրը դու չէիր կարդում այդ գիրքը։ Դու այդ մտավախությունն ունես ու քեզ այսքան հանգիստ ես պահում։ Հակառակ պահվածքով բան չեմ փոխելու, իզուր ինչի անհանգստացնեմ ինձ, եթե ոչ մի բան հնարավոր չի փոխել։ Ես էլ եմ ուզում ես պահին քո պես մտածեմ, բայց չի ստացվում։ Ասա, ոնց անեմ, ոնց անեմ, ասա։ Արի, ասեմ։ Շնորհակալ եմ Ֆիլիպ օգնության համար։ Ես էլ շնորհակալ կլինեմ, եթե դու ինձ հուսախաբ չանես։ Եթե Բալայանն ինձ չգտնի, խոստանում եմ, ինձ էլ քեզ էլ շահույթով դուրս գալ։ Ես խաղից։ Սա ինձ համար խաղ չի։ Իհարկե խաղա։ Վրեժ, Ֆիլիպ, միայն վրեժ։ Զարմանում եմ ինչպիսի կին ես։ Ինչ իմանար խեղճ յուրին, որ տարիներ հետո իր սիրուհուց վերածվելու ես թշնամու։ Իսկ ինչ իմանայք դու ու քո ընկեր Կարպիչը, որ ձեր ընկերոջ, ինչպես դու արտահայտվեցիր սիրուհին, տկեղ արտահայտություն պիտի անեմ, աչք ունեիք ինձ վրա, և ես կդառնամ մի օր ձեր համախոհը։ Յուրին չգնահատեց քեզ, Կարպիչը չհետաքրքրվեց քեզանով, իսկ ես անժել, ես համայլվել էի քեզանով։ Այն էլ հիասթափությունը մեծ եղավ, երբ մերժվեցիր, ու ես սպառնացի Յուրիին պատմել քո մասին։ Ես էլ հենց դա եմ ասում, Յուրին չգնահատեց քո հավատարմությունը։ Կյանքում հավատարիմ մարդիկ քիչ են հանդիպում, իսկ կեղծ հավատարմություն խոստացողները շատ են։
Ցավոք սրտի մենք էլ հենց դրանց ենք հավատում, քանի որ մեզ շոյում են դրանց գեղեցիկ խոսքերը եւ սխալ մարդկանց ընտրելով ու համախմբելով մեր շուրջը վայր ենք ընկնում։ Միաժամանակ հասկացնել տվեցիր, որ ինձանից հավատարմություն ես ակնկալում։ Եթե ցանկանում ենք հաջողության հասնել, ուրիշ տարբերակ չկա։ Դու Յուրիից տանում ես իր գրեթե բոլոր փողերը եւ մենք կիսվում ենք 50-50։ Ինչպես պայմանավորվել էինք։ Միայն չեմ հասկանում, թե դու ոնց ես պատրաստում ստանալ Բալայանի փողերը։ Դա գաղտնիքա։ Գործընկերների միջև անվստահությունը անհաջողություն կարող է բերել։ Այո, իհարկե դու կիմանաս, թե ես ինչպես եմ պատրաստվում Բալայանից ստանալ գումարները, քանի որ դու պիտի ինձ օգնես։ Անշել, եթե ստացվի այնպես, որ դու ընկնես Յուրիի թագարդը, իմ անունը չպետք է շոշափվի։ Իսկ դու ինչ ես խոսել Յուրիի հետ։ Մեր զրույց հարցակնությունը կիսատ է մնացել, հետո ես հարցերը շրջանցելու մեծ վարպետ եմ։ Կեցես։ Եթե դու փորձես ինձ խփել, ես անձամբ կազատեմ քեզ Յուրից։ Այնուամենայնիվ մեր միջև փոխադարձ անվստահություն կա։ Դա նրանից է, որ մենք երկուսս էլ բարձր մակարդակի գիշատիչներ ենք։ Ես ինձ այդպիսին չեմ համարում։ Ինձ համար երբեք էլ փող արժեք չի ունեցել։ Բայց դու, կարպիչը, ինչու՞ չէ նաև Բալայանը, փողի մեռած մարդիկ եք։ Անկեղծ էր, շատ անկեղծ։ Սիրում եմ այսպիսի մարդկանց հետ գործ ունենալ։ Եվ մի վերջին հարց։ Ինչի՞ դա պետք է փողերը։ Դու ինչ ա կարծում ես դրանով Յուրիին վնաս կհասցնես։ Ես գումարի կարիք չունեմ, բայց այդ փողերը պիտի փռեմ տղայիս ոտքերի տակ։ Նա դրան արժանի է։ Ես ուզում եմ տեսնել, ոնց ա Յուրիի տղան տանոյիս հետևից չորեք թատման գալիս։ Հետաքրքիր ծրագիրը։ Տանուն ինֆորմացված է այդ մասին։ Առայժմ դրա կարիքը չկա։ Այդ աղջան ինչի չես թողել, որ իրենց մոտ լինես, մինչև ապակին ես։ Որովհետև այդ կլիներ քո խաթր, իսկ ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Ինչ պնդաճակատ տղա դուրս է գալու, ջանդամ այդ պնդաճակատությունը, զատը հետս խոսեցիր։ Եթե չես ուզում վատանամ գնա։ Տղաջան, ես չեմ ուզում, որ դու ինձ հետ այդ տեսակը արվես։ Դու չէիր ինձ ներել ապօրինի որդու համար, այնքան մեղադրեցիր, որ դու էլ այդ օրը ընկար։ Շահամեմատ ես, ու անկարծ չսպասես, որ քեզնից կամ այդ քո տղուց եմ խոսալու, դուք դրան արժանի չեք։ Լավ տղաջան, կարող ես ինձ չներել, բայց ինձ պետք է օգնես, դու քեզ պետք է օգնես, օգնիր ինքդ քեզ, որպեսզի որդուցդ երկար տարիներ հեռու չմնաս։ Շմջոգում, ինա դու ես անում, քեզ դզում ա, որ ես վատանում եմ, գնաս տեղից։ Հա տղաջան, ես հասկանում եմ, թե դու ինչ վիճակում ես եղել, երբ որ կրակել ես, այ հիմիկվա քո վատառողջ վիճակը դրա լավագույն ապացույցն է, բայց տղաջան, պետք է այնպես անել, որ դատավորներ գնահատի այն, որ դու կրակել ես աֆեկտի պահին, որ դու պատասխանատու չես եղել քո քայլերի համար։ Ես վատառող չեմ, ու ես իմ քայլերին էլ տեր եմ, եթե հիմա հել այդ քո շատ սիրելի լահկոտը դիմացես կանգնածներ ու ձեռս ես զենք լիներ, հաստատ նույն բանն էի անելու։ Տղաջան, ես կարող եմ զենք տալ, որ ինձ կրակես,
Մենակ թե լինի դա վերջին կրակոցը, ես էլ չեմ կարող հանդուրժել քո հանցագործությունները. Քեզ ոչինչ էլ պետք չի հանդուրժես, դու ազատված ես դրանից, ու ապշե, չեմ էլ ուզում քեզ ճանաչել. Ես էլ Սպարտակ, ես էլ եմ սզվել քեզնից, մշտապես հանդուրժելով քո արարքները, մշտապես երեսդ պարսպահելուց. Ումից ես լավը, ինչի չես պատասխան տալիս քո արարքների համար, բավական չի արատավոր ես Բալայան ազգանունը. Ոնց եմ զզվում ես էլ Բալայան ազգանունից? Բալայան ազգանունն էլ քեզնից ես զզվել ու մինչև այդ ստեղ կուժտ է. Ես հրաժարվել եմ դրանից, կարս տանես տասկոյին շատ սիրելի տղուն, ինքը հաստատ քեզ պատիվ կբերի, օրինապաշտ, խելացի, արգեշտ տեղակ ունենաս, գործի տեք օգնի դա, երևի գիտես մի անգամից գեներալ եք կստանաս. Հա, համակարծիք եմ, որտև տանոն արժանավայել կկրի Բալայան ազգանունը, իսկ ես այս բանտերում ու այս գարշանոցներում գլուխս կախ մանչեմ գա որպես հանցագործի հայր ու իմ կոլեգաների մոտ գլուխս չեմ կախի ու չեմ խնդրի. Շնորհակալություն ու հաջողություն, Յուրի Բալայան. Իսկ ես անգամ Սպարտակ տղա պատասխան ես տալու, օրենքը բոլորի համար է ու օրենքի առաջ բոլորը հավասար են, ումից ես լավը, թե քեզ թվում էր թե թևեր էիր առել, բոլորից առաջ էիր կայրելում, բոլորից բարձր էիր կանգնել, այդ թևերդ կկտրեմ. Գնացեք Սաղը տարան, Սաղը գնացեք! Ոչ մեկը դեմ պետք չեք ինձ, ոչ մեկ, ոչ մեկ տողից չճանաչի! Ես արհավետ կորցրել եմ, չեմ ուզում մտածել, ուժերիցս վերահել չեմ կարող, մորանալ եմ ուզում, Երանի թե չի մնայի, չէ լսեի ու այդպես խաբված ապրեի ողջ կյանքս, շարունակելով Բալայաններից հարգանք պահանջել դեպի ընտանիքս, դեպի հայրս. Չեմ կարող ես սենց ապրել, պետք ասպոյին ասեմ. Հա, հա, նրանք ասեմ ու թող ինքը որոշի դրանից հետո կցանկանա տեսնել ինձ իր կյանքում, թե ոչ. Իսկ հայրս, ինչ խղճով ես կարող եմ նրա ազատությունը վտանգել? Տանո ջան, ինչի ես քան շուտ բերեցիր տերմինը, ապրանքը չկա, համա մենք էլ ստեղ ենք։ Լսի, ինչ կլնի, որ մի անգամ էլ ապրանքի շուտ տեղ հասնես։ Հա, չէ, մի անգամ էլ Մաքսայինի տղեկը թող մեզ ապրանքի տեղ Մաքսազերծեն, շատ լավ։ Եթե ճիշտ ուզում ես իմանաս, ապրանքը 30 րոպե առաջ մտել է Երևան, հեսա ուր որ է ստեղ կլինի։ Ավելավատ ես հետո ազանգում։ Կավորն է, դե ասա ստեղ ենք, սպասում ենք էլի։ Դնում ես ինչ լավա շուտ տեղ հասնելը։ Դո շուտ տեղ հասնելն էլ լավ, որ ուզում ես իմանաս այս շորերն էլ լավ, դո սաղ էլ լավ է, խոսա։ Ալո։
Սպասի, սպասի, հարևս, սպասի, չա, մի վարկյա, Էմիլի հացկեր. Երեկ ինձ չթողեցին Սպարտակի մոտ մտնել. Ճիշտ է նավ է. Էմիլի ներկայությունը միայն դրական ազդեցություն կթողնի Սպարտակի վրա. Իսկ հիմա նրան դրական լիցքերը անհրաժեշտ են. Բայց երեխայի ներկայությունն էլ իր անմերժ զգացումներ կարող է առաջացնել Սպարտակի մոտ. Բացի այդ, երեխայի հարմար վայրը չի դա. Ինչպես նաև Էմիլիի համար. Բայց ես ուզում եմ տեսնել Սպարտակին. Երբ ես մի փոքր ուժ գտնեմ իմ մեջ, անպայման կգնամ որդուս մոտ. Պապասա թող թույլ տամ, որ ես տեսնեմ Սպարտակին. Գոնե այդպես կիմանամ երեխես ոնց է. Կամ էլ կարող է վատա, որ մոտը չեն թողնում. Ես էլ այդպես կարծում, բայց այդպես չի. Պարզումը շատ էլ լավ է. Ես տեսա նրան, հանդիպեցի, Փառք Աստծո, խոսեց հետս. Շատ գեղեցիկ սահուն ձևով ինձ գրողիծացու ուղարկեց. Եվ ոչ միայն ինձ, ինչպես նաև բոլոր Բալայաններին, Ապեր ջան, ու ինքն էլ հրաժարվեց Բալայան լինելուց. Բարի ախորժի։ Տեսար ինչ հանգիստ էր խոսում, ուրեմն Սպարտակս ինչքան վատ պիտի լինի, որ նման բան ասի, իսկ ինքան ենց էր խոսում, ոնց որ երկար սպասում էր դրան։ Նրա համար հիմա շատ ավելի բարդական ինձ ու քեզ համար։ Ինձ այդպես չի թվում, ախորժակն էլ տեղն էր։ Հա, ուշ չունեի, որ կարող եմ քեզ հետ խոսել։ Մտածում էի դու էլ մամայդ հետ փախուստի ես դիմել։ Փախուստը ձեր տղու Հակովը։ Որ մեկի, դու էլ ես իմ տղեն։ Հաջողություն։ Սպասի, ես քեզ պետք է տեսնեմ։ Ինչի համար։ Կտեսնեմ, կասեմ։ Ես ժամանակ չունեմ, մենք չենք կարող հանդիպել։ Պետ ասում էիր փախչող տղա չեմ։ Ես հիմա տերմինալում եմ, մեկ ժամից կլինեմ Քավորի սպահեսներում, եթե պետքա ուրեմն եկեք տեսեք։ Քավորի սպահեսներում, տերմինալում, այդ Քավորի թևի տակ շատ առաջ կգնաս, ընկան կբարձրանաս, որ ընդեղից միանգամից գլխի վայր ներքև կմնես։ Տես, հա, ոնց է, լավ է, քո բացակայության ժամանակ լավ ենք աշխատել, դժգոհություններ չկան, մի հատ քո գնահատականը տուր էլի։ Վատ չի, ճիշտ է, որոշ թերություններ կան, բայց ընդհանուր առմամբ վատ չի։ Վայ, Ֆիլիպ, Ֆիլիպ, հազար երանի մերեն հին ու բարի ժամանակներ, Ոչ, Կարպիչ, ես դրանք երանությամբ չեմ հիշում։ Եը, ինչի է, Ֆիլիպ ջան։ Ասեմ, որովհետև ես բարի եմ եղել, վստահող, հատկապես բիզնեսում հանդուրժող եմ եղել, և շատ ժամանակ ու փող եմ գործել, թե պետ և երկրորդը կարելի է հետ բերել, իսկ այ առաջինը երբեք։ Չեմ ժոգում, Ֆիլիպ, դու էդ ինչից ես դժգոհ, հա՞։ Մարդիկ Ամերիկաներում դրական լիցքերով են հարստացնում իրանց ու գալիս են, քեզ մոտ ամեն ինչ հակառակն է տեղի ունեցել, ինչ ես եկել ու սենց ինչ-որ տեղ փողեր ես փնտրում, չեմ հասկանում։ Ինչ-որ տեղ չէ, Կարպիչ, ես իմ փողերը կոնկրետ մարդկանց գրպանում եմ գործել։ Սխալ նոտաներ եմ նկատում, Ֆիլիպ, այ երբ ուզում ես, ճիշտ և ճիշտ ամեն ինչ հասկանում ես, ու իմ խոսքը քեզ դուր չի գալիս, Կարպիչ, բայց այն ու ամենայնիվ իմ փողերը քո ու Յուրիկի գրպաններն են լցվել։ Թե մեր փողերն ա քո գրպանը լցվել, քեզ համար Ամերիկաներում թարրել ես, օդի մեջից փողը գալիս է, որպես տոկոս լցվում է գրպանդ, մի բան էլ դժգոհ ես, վատ ենք սովորացրել քեզ, Ֆիլիպ։ Լսիր դու,
Հետ որտեղ է գրված եղել, որ ես քեզանից ու Յուրիկից պետքա մի քանի քայլ հետ լինեմ։ Այ քեզ բան, 20 տարի է անցել, նորա քեզ մոտ այդ հարցը գլուխ բարձրացնում։ Կարևորը որ գլուխը բարձրանում, իսկ թե երբ ու ինչի, այդ արդեն իմ գործն է։ Ես էլ Քրքորյանից հազարավոր կիլոմետրերով հետ եմ մնում, հիմա ինչ անեմ, գնամ ասեմ, ինչի ես այդքան հարը ստացել, բողոք ներկայացնեմ, հա՞։ Ամենամեծ պատառները միշտ քեզ ու Յուրիկին են հասել, իսկ ես գոհացել եմ նրանով, ինչ ինձ տվել եք, բայց ասեմ, որ սրանից հետո էլ այդպես չի լինելու, կարպիչ, մենք գործի մեջ երեքս հավասարաչափ ենք։ Այդ ցավը տանեմ, այդ բողոքդ ժամանակին ներկայացնեիր, հիմա գնացքդ արդեն վաղուց անհետացել է մշուշներում։ Այդ քեզ եմ դրում, կարպիչ, դու ինձ կտաս քո բաժնետում սրի 15%-ը ու մենք կհավասարվենք։ Ֆիլիպ, արի ես քեզ մի լավ խորհուրդ տամ, դու դիմիր Յուրիկին, հիմա Յուրիկի գլուխը խառն է տարբեր տեսակի գործերով, ու շատ հավանական է, որ Յուրիկը ամբողջ փաթեթը տա քեզ։ Կտա, որ իմանա, թե իր մորը ով է սպանել։ Ես ուզում, ես 20%-ը կտամ քեզ, մենակ Յուրիկին բան չասես։ Էդ ում ես արա աղտալիս, Ֆիլիպ, ես քեզ հում կուտեմ, գնացել ես Ամերիկա, հնարավորություններս մոռացել ես, ինչ արա, ինչ ես ուզում տերերիցդ, դա ուրեմ ռատըդ քաշի գնաս տեղից։ Ձերքերից շատ ազատություն մի տուր, ես ինքս էլ կարող եմ դա անել, ուղղակի չեմ ուզում քո կեղտոտ ու հաստ վզի վրա ձերքերս կեղտոտ են, բայց իմացիր, որ փողի դիմաց կեղտոտողներ կգտնվեն։ Հարաբերությունները մեր արդեն հասան այդտեղ, Ֆիլիպ, դու տվեցիր ես ընթացքը իմ հին բարեկամ, դու շատ կարևոր մի բան ես մտքիցդ հանել, Ֆիլիպ, կամ մոռացել ես, այդ գեներալի կնգա հետ կապված, մենք երկուսով ենք ընտեղ եղել, ու ես կարող եմ ասել Յուրիկին, որ իր մոր գլուխը դու ես կերել։ Այո, կարող ես, բայց ես չեմ եղել, Յուրիկը ավելի շուտ ինձ կհավատա, քան քեզ։ Հետո էլ ասում ես, ինչի եմ ես շատ ստանում, իսկ դու քիչ, որովհետև ես ամեն ինչ արել եմ, որ թողատեր լինեմ, որ մարդ լինեմ։ Ցավոք սրտի ես էլ եմ քո կողքին քայլել այդ կեղտերի մեջ, բայց քեզ շատ նահասել, ինձ քիչը, դա արդար չի, կարպիչ։ Ես սպանել եմ, թալանել եմ, տրորել եմ, ամեն ինչ արել եմ ես կյանքում, ամեն ինչ, որ ես ամեն ինչի տերը լինեմ ու դարձել եմ, եթե ես չանեի, ուրեմ մեկ ուրիշներ անելու դա։ Ոսկի խոսքեր, բայց պետք է հավասար լինի ամեն ինչ, դու ինձ կտաս 15%-ը, եթե չէ,
Յուրիկը կիմնա այդ մասին ու այդ ժամանակ թող լինի այն, ինչ լինում է։ Բայց դու ավելի շատ բան ունես կործնելու, քան ես։ Բարեկամս։ Սրելա քեզ կարպիչը։ Բարևձեզ։ Ես շատ զբաղված եմ, եթե կարելի է կարճ։ Ես դու մորանում ես, որ ես նաև իմնա։ Դա ինչի հետաքրքրում, ես իմ թավորի փային եմ տեր։ Նույնիսկ տեր։ Ահա։ Ահա։ Երևում է, որ Քավորդ մտածում է քո իմիջի մասին։ Քավորս իմ հետ մեծ հույսեր է կապում։ Էթել է մի կողմ, հիմա անցնենք ձեզ։ Ինչ եք ուզում իսից, ինչի համար եք եկել։ Ուր է փախել մերդ։ Նա իմ մայրը չի։ Լավ։ Ուր է փախել Անժելը։ Որ չփակեք բանտում ու մնացած կյանքն էլ ընդեղ անցկացնի։ Շտապ էլ է եզրակացություն անել ու քեզ էլ սխալ տեղեկություն է տվել։ Ուրիշ ասելիք կա, թե ես կարամ իմ գործով զբաղվեմ։ Որտեղ է թաքնվում։ Ես չեմ հետաքրքրվել, հետևաբար ինֆորմացված չեմ։ Կասես նրան, որ չեմ պատրաստվում իրեն փակել բանտում։ Թող չկասկածի, թող դուրս գա մարդա մեջ, ես այնքան ստոր չեմ, որ… Այդ բոլորը պահեք, հետո իրան կասեք այդ ամեն ինչը, իրան կհարցնեք ինչ հարց ունեք, որտեղ ես չեմ պատրաստվում, ձեզնից իրան ավելի շուտ տեսնեմ։ Բայց թող ինձ էստեղ փակեն, ես ուզում եմ քեզ հետ մնամ։ Քեզ նույն արդեն նեղում։ Երեխում վերցնում ես ու դուս ես գալի հետ տնից։ Գնում ես էլ իմ առանձին բնակարանում ինձ սպասում ես, բայց ոչ այդ Բալայանների տանը։ Հասկացար ինձ։ Այստեղ քեզ հետ հանգիստ է։ Այստեղ գտնվելով անտեղյակ ես լինում դրսի կյանքին։ Չես լսում ինչ եմ ասում։ Ես դաժե համաձայնում կնաս հորդ տուն։ Եթե ինձ ուզում ես սպասես, գնա անդեղ սպասի, Բալայանների տնից դուս ես գալի, հասկացար։ Ես հարց չունեմ։ Ես չեմ ուզում նրան ճանաչել։ Ես ուզում եմ մոռանալ նրան։ Ինչ մոռանաս ենք։ Ջուգի է թորդ վրախ ես տենց գժված, նորաթուղ Բալայանն է պատճարը։ Չես պա, ավելի վատ պատճար կա։